Անունհոր եւ Օրդու եւ Սուրբ Հոգու, ամեն։ Սերիներ, իրականության մեջ մենք տեսնում ենք, որ ոնց որ Հիսուս ասեց, այս աշխարհի մեջ ամեն բան անցնելու է, բայց իմ խոսքը հավիտենական է, երբեք պիտի չանցնի։ Եվ սա շատ իրական ու շատ արդիական պատգամ է, որ Աստված կոչ է անում մեզ, որ մեր միտքը սևեռվի, որ ոչ թե մենք մեր գաղափարներին ապավինենք, ոչ թե մենք մեր մտածումների վրա հենվենք, այլ հենվենք Տիրոջ խոսքի վրա, որովհետև այդ խոսքը անսխալ եւ հավիտենական խոսք է։ Շատ հետաքրքիր էր, տարիներ առաջ մի սպորտային կոնֆերանսի է գնացել եւ մի հետաքրքիր օլիմպիական չեմպիոնի վկայություն լսեցի, ասեց, ես Հիսուսին եմ հիմա ընդունում, իրան եմ ընտրել, որովհետև Աստված հավիտենական Աստված է, կյանքը իրա մոտ է, ես իրա մեջ լինելով ես կապրեմ։ Ասեց, այսօր իմ շատ ոսկի մեդալներ չկան, կորել են, չգիտեմ, ծախել են եւ այլն եւ այլն։ Ասեց, շատ այսօր սպորտսմենները ինձ չեն հիշում, որ ես չեմպիոն եմ եղել, մոռացված մեկն եմ, բայց Աստծո մոտ ես կարևոր մեկն եմ, Աստծո հետ ես միշտ հիշարժան եմ։ Ուրեմն, սիրելիներ, եթե մենք ուզում ենք մեր կյանքի մեջ, մենք այս կյանքի մեջ կարողանանք աննշան մարդիկ չլինել, մենք Աստծո հետ պետք է լինենք, որովհետև Աստված ինքը արդեն վեհանձնություն է, մեծություն է, եւ Աստծո հետ լինելով մենք չենք կորչի։ Ինչ է լինի դժվար ժամանակներ, օրտնյալ ժամանակներ, ինչ է լինի, երբ որ մենք Աստծո հետ ապրենք, սիրելիներ, մեր կյանքը Քրիստոսի մեջ է, մենք իրանով պիտի ապրենք, իրա հետ լինելով մենք մշտապես կլինենք, սիրելիներ։ Եվ Աստծո խոսքը այսօրվա մեր ժամանակների մեջ ավելի արդիական կոչ է ուղում, ասելով, որքան տեսնում եք օրերը չար են, այնքան մեկտեղ հավաքվելը մի թողեք։ Երկու ծայրահեղություններ կա մեր կյանքի մեջ, մենք նեղությունների մեջից դուրս եկանք, նեղությունները տեսանք ինչը, շատերը այդ նեղությունների մեջ իրանց հավատքը կորցրեցին, շատերը չդիմացան, համբերությամբ չվազեցին իրենց առջև դրված այդ վազքի ասպարեզը, ընկան հավատքի կյանքից, շեղվեցին, շատերը այս նեղությունների մեջ գտան իրենց կյանքը, գտան Հիսուս Քրիստոսին։ Հիմա էլ մի ուրիշ ժամանակների մեջ ենք հայտնվում, կարծես թե լայն օրեր, ազատ օրեր, եւ այս ազատության մեջ էլ չարը դարձյալ քնած չի, շատ մարդիկ ազատության մեջ կորցնում են իրենց հավատը, ազատության մեջ ինչեր ասես չեն անում, մոռանալով, որ ազատությունը չափ ու սահման ունի։ Գիտեք, այս վերջի ժամանակներում աշխարհի առաջնությունը, ֆուտբոլի առաջնությունը, երբ որ վերջացավ, Ֆրանսիայի հավաքականը հաղթեց, դուք չեք պատկերացնի Ֆրանսիա ինչ կատարվեց, ամբողջ քաղաքը ավիրեցին, գլխի վրա շուռ տվեցին, էլ խանութներ կոտրեցին, էլ չգիտեմ մեքենաներ գլորեցին աջ ու ձախ, ոստիկանները ժողովրդի դեմ, մի լկտիություն, մի ծանր վիճակ, սա էլ ազատության վիճակն է, ում կյանքի մեջ Աստծո խոսքը չկա։ Է, Աստված մեզ ինչ ասել, ուրախությունից մեր գլուխը կորցնենք, Աստված մեզ ասել է նեղության ժամանակ մեր գլուխը կորցնենք, սա նշան է, որ այն մարդիկ, ովքեր չունեն Աստծո խոսքը իրենց սրտից ներս, իրենց կյանքից ներս, իրենք պաշտպանված չեն, իրենք պաշտպանից զորություն չեն ունենա այս աշխարհի փոթորկոտ ալիքներին դիմակայելու։ Դրա համար, սիրելի քույրեր, եղբայրներ, շատ կարևոր է ամեն օր Աստծո խոսքը մեր համար արժևորել, ամեն օր կարևոր է Աստծո խոսքով մեր կյանքերը շտկել, որպեսզի գայթակղությունների, փորձությունների, չարի ամենտեսակ հարձակումների մեջ ընկնելուց կամ հայտնվելուց չսասանվենք, այլ ամուր մնանք։ Այսօր կարդալու ենք հետաքրքիր մի տեղ, որ մեր եկեղեցին է առաջարկում, 2 Տիմոթեոս 3 գլուխ 10 համարից, օրհնյալ մեր Տեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Աստծո վայել կյանքով ապրել, բայց դու լրիվ տեղյակ ես իմ վարդապետությանը, վարմունքին, նպատակին, հավատին, համբերատարությանը, սիրուն,
համբերությանը, հալածանքներին, չարչարանքներին, որոնք ինձ պատահեցին Անտիոքում, Իկոնիում, Լուստրիայում, թե ինչպիսի հալածանքների տոկացի, բայց Տերը ինձ փրկեց այդ բոլորից. Այո, ովքեր ուզում են աստվածպաշտությամբ ապրել Քրիստոս Հիսուսի մեջ, հալածանք պիտի կրեն. Բայց չար և խաբեբա մարդիկ ավելի ու ավելի պիտի խորանան չարության մեջ, մոլորեցնելով և մոլորվելով։ Սակայն դու հարատևիր այն բաների մեջ, որ սովորեցիր և հավատացիր, իմանալով, թե ումից սովորեցիր։ Նաև մանկուց գիտես սուր գիրքը, որոնք կարող են իմաստուն դարձնել քեզ փրկության համար այն հավատի մեջ, որ Քրիստոս Հիսուսի մեջ է։ Ամբողջ գիրքը Աստծո շունչն է և օգտակար վարդապետության, հանդիմանելու, ուղելու և արդարությամբ խրատելու համար, որպեսզի Աստծո մարդը կատարյալ լինի ամեն բարի գործերի համար պատրաստված։ Ուրեմ Աստծո խոսքը, երբ որ մեր կյանքից ներս է լինում, պահում ենք Աստծո խոսքը, այդ մարդը պատրաստ մեկն է լինում, ինչի համար, ամեն բարի գործերի համար, բարի գործում անվան համար Հիսուսի։ Այս խոսքերը գրել է Պողոս առաքյալը Տիմոթեոսին և հետաքրքիր հորդոր է ուղղում Տիմոթեոսին։ Եկեք ևս մեկ անգամ տուն արտուն ընթերցենք միասին։ Ասում է, բայց դու լրիվ տեղյակ ես իմ վարդապետությանը։ Ինչ ա վարդապետությունը, սիրելիներ։ Այսօր շատ մարդիկ ես վարդապետական հարցերի վրա վիճում են եւ այլն եւ այլն եւ բաժանումներ ա լինում, բայց իրականության մեջ քրիստոնեական վարդապետությունը սա է։ Այն ինչ որ Աստված ասել է, Հիսուսի բերանից դուրս ելած ամեն մի խոսքը դա ճշմարիտ վարդապետությունը։ Մենք ընկալենք այդպես, հասկանանք այդպես ու ապրենք, ոնց որ Աստծո խոսքը մեզ սովորեցնում է։ Տիմոթեոսին ասում է, դու տեղյակ ես իմ վարդապետությանը, իմ վարմունքին։ Ինչ ա վարմունքը, սիրելիներ։ Վարվեցողություն, վարմունք, վարը ուշում ա, վարվեցողություն։ Այսինքն, քրիստոնեական կյանքը, մենք նայում ենք մարդկանց կյանքին, ոնց է այդ մարդը ապրում, ինչեր է անում, իր վարվեցողությունը, նեղության ժամանակ, ուրախության ժամանակ, ամեն իրավիճակի մեջ, այս մարդը ոնց է վարվում։ Ճիշտ ասած, նորադարձ էի, երբ որ եկա եղբարակցություն, այդպես Համլետ եղբայրը, երբ որ այստեղից քարոզում էր, դες լսում էի քարոզը, շատ կենցաղային էր, գիտեք, ասում ինչ, ինչ հետաքրքիր է, Աստծո խոսքը պաստորեն պետքա թույլ տանք, որ մեր կյանքից ներս մտնի, նայում էի մեր ավակ եղբորը, հետո առիթ եղավ, գնացի իրան տուն, ինձ թվաց պտի հիմա ինչ-որ հատուկ տեղ եմ գնացել, բայց այդ մարդը շատ սովորական, ոնց կար, ստեղ նույն է ստենում է իրան տանը, նույնը տեսնում էի դրսում, իրա վարվեցողությունը։ Ճիշտ այսպես Տիմոթեոսը տեսնում էր Պողոս առաքյալի վարվեցողությունը, տեսնում էր իր ապրելակերպը, և սա շատ կարևոր է, սիրելիներ, մեր կյանքի մեջ, որ մենք ամեն մեկս գործ ունենք անելու, մեր վարքին հետևենք, վարքին, վարվեցողությանը, մեր կենսագործունեությանը հետևենք։ Դպրոցում տարիներ առաջ լավ գնահատական էին դնում, բացի դասերի համար օրագրի մեջ մի հատ տեղ կար, գրված էր վարքը, այդ երեխու վարքը։ Հիշում եմ, մի օր չարաճճություն է արել, գրված էր վարքը շատ վատ աբան, այդ օրագիրը այդ օրը չէի ուզում, որ տնեցիկ տեսնեն, ճարելներ, այդ էջը պատրեի կամ չերևար, գետինը մտնելու բան էր, այդ ժամանակ մի քիչ ուրիշ էր ամոթը, հիմա ուրիշ է, հիմա ամոթանք ես տալի, գլուխը կախում ա կամ չի կախում, հաջորդ օրը կարա նույն բանը անի այդ երեխեն։ Վերջես, վարքի գնահատականը շատ կարևոր էր, այսինքն մարդը կարա լավ խելացի տղա լինի, բայց շատ չարաճճի, շատ վատ արարքներ անող, էսի շատ վատ տեղ կտանի, այսինքն իրա խելքը ինքը վաղը կօգտագործի մեկին վնասելու համար։ Ես որպես արեստավար սպորտսմեն, երբ որ երեխեքը գալիս են, սովորացնում եմ իրանց նախ մարդկային այդ արժեքը, հոգևոր դաստիարակությունը, ինչի, որովհետև երբ որ տեսնում եմ այդ մարդը պատրաստ կլինի, իրան ձգտում ես սովորացնես, որ ինքը իր ուժը իր խելքի հետ պահի հավասարակշռության մեջ, ինչու համար,
որ կարանա ինքը բարի բաներ անի, ճշտի կողմը կանգնի, պաշտպանի իրանից թույլին, հակառակ դեպքում դառնում են այդ երեխեքը ապագա պոտենցիալ հանցագործներ, ինքը պարապում է, ուժեղանում է, և իրա այդ ուժը, քանի որ ինքը ճիշտ դաստիարակություն չի ստանա իրա տանը, դրսում չգիտեմ ամենտեղ, վաղը մյուս օր ինքը կօգտագործի վատ առիթների, վատ նպատակների համար. Ուրեմն տեսեք, Պողոս առաքյալը կոչ է անում, և նայեք, առաջի տեղում վարդապետությունից հետո, երկրորդ բառ ինքը ասում է նային վարմունքին, որովհետև ճշմարիտ վարդապետությունը մեր ապրած կյանքի մեջ պետք է արտացոլվի. Եթե ես ասում եմ քրիստոնյա եմ, հավատում եմ Հիսուսին, իմ գործնական կյանքը պետք է դա ցույց տա, սիրելիներ. Հավատացյալ լինելը, հավատ բառը ասելը խոսքի հարց չի, սա կյանքի հարց է. Այսօր այստեղ կանգնած ենք, երկու տարիքոտ մարդ են անցնում, կանգնած եմ, գիտես դրան դեմը. Անցնում ես այսին աղանդավորների տեղն, ասում հայրիկ ջան, ի՞նչ աղանդավոր, դե այստեղ աղանդավորները չեն գալի, բան, ասի, այս շենքը գիտես ո՞ւմն է, ասի, այս շենքը առաքելական եկեղեցուն է, առաքելական եկեղեցու պատկանող շենքի մեջ աղանդը ո՞նց կարա ապրի, ասում եմ կարա քո տան մեջ, մի հատ իշխոր անծանոթ փողոցից օտար մեկը գա քո սենյակը մտնի, մի դուռը փակի, այդ սենյակում ապրի, քեզ բանատեղ չդնի, դու էլ չիմանաս, սենց բան կարա լինի, զարմացելը, մեղադրելու էլ չի, տարիքոտ մարդիկ են, ընդհանրապես երևի հավատքի հետ կամ Աստծո խոսքը ոչ կարդում են, ոչ ուզում են կարդան, ոչ ուզում են հասկանան ինչը, շատ հեշտ է ցեղ շպրտելը, մեղադրելը, բայց դժվար է մարդուն հասկանաս, իսկ մարդուն ո՞նց ենք իմանում, ո՞նց կարանք չափենք, մենակ իր ապրած կյանքով, խոսացածը լավ է, բայց այդ խոսալուց հետո ապրած կյանքը պետք է երևա այդ մարդու, իսկ դա մեր վարվումքն է ցույց տալի, վարվեցողությունը, ասում է տեղյակ ես իմ նպատակին, ո՞րն էր Պողոս առաքյալի նպատակը, սիրելիներ, ի՞նչ էր ասում ինձ, ասում է վայ է ինձ, եթե ես Քրիստոսի ավետարանը չքարոզեմ, իրա նպատակը ավետարանի բարի լուրը տարածելն է, և Տիմոթեոսը նայում է Պողոս առաքյալին և ասում է դու լավ գիտես իմ նպատակը ո՞րն է, մենք ամեն մեկս նպատակասլաց քրիստոնյաներ պիտի լինենք, մեր համար էլ ինչը որ ավետարանը կարևորում է, ասում է սա թող լինի քո նպատակը, դա պետքա վերցնենք, դարձնենք իրոք մեր նպատակը, սիրելիներ, մենք էլ պետքա առաքյալի նման իմանանք ինչի համար էր առաքյալը ապրում, որն էր իրա նպատակը, և մենք էլ ձգտենք Աստծո առջև այդպես ապրել, ոչ միայն նպատակին, ասում է տեղյակ ես իմ հավատին, այսօր ում խոսցնենք, ասում է ես էլ եմ հավատացյալ, բայց առաքելական հավատը, սիրելիներ, նահատակվող հավատ էր, այսինքն շատ կարևոր է, որ եթե ես մի բանին հավատում եմ, պատրաստ լինեմ դրա համար մեռնեմ, մարտիրոսական հավատ, հիշում եք, մի քանի քարոզ առաջ էլ այստեղից խոսում ենք, այսինքն այն հավատը, որ առաքյալները ունեին, Աստված պահանջում է մեզանից այդ մարտիրոսական հավատը, մարդ կա քանի լենա, հա հավատում եմ, մեռնեմ Աստծո ջանին, մեկ էս նեղության մեջ է հայտնվում, հավատը սկսեց սասանվել, կորավ, չգիտեմ այդպես մարդիկ տեսել եք դուք թե ոչ, ես տեսել եմ, որ հենց նեղն է անգև, բերանը բաց է, Աստված ուր ես, դե չկաս դու, բայց քո համար սես բաներ է անում, ես է անում, ուր ես դու, ինչի թողեցիր ես բանը սես լինի, ու բերան են բացում Աստծո առաջ, ցավոք սրտի, ուրեմն մենք մեր հավատը, որը փոխանցվել է առաքյալներով, որը Աստված դրել է ամեն մարդու մեջ, և Աստծո խոսքը և Աստծո խոսքին հավատալու ես հավատքն էլ ամեն ինչը եկեղեցին փոխանցեց մեզ, սիրելիներ, այսօր կա սխալ հավատի դրսևորումներ մարդկանց մեջ, մարդիկ սնահավատ են, կտեսնես Facebook-ով կամ ինչ-որ տեղի զրույցների ժամանակ մարդիկ նամակներ են ստանում, իմացի Հիսուս Աստված է եւ այլն, ինչ-որ ճիշտ բաներ, մեկը ասում է, եթե այս նամակը դու 20 հոգու չուղարկես, վաղը քո հետ չարիք կպատայի, դու սենց կիա, որտեղ ասես բան ավետարանում գրած, ես եմ ու ինտերնետը սանջատվել է, վսյո չկարացա ուղարկեմ, ինչ չարիքը պտի պատայի, այսինքն տեսնում ենք, որ մարդկանց ուղեղները բռնվում է չարից, մարդիկ սենց անպատկերացնելի, անտրամաբանական բաներ են սկսում անել,
Ինչ եկեղեցում է Սուրբ Գիրքը մեզ էս հավատն է սովորացնում, հա? Ուրեմն Աստված ուզում է, որ մեր հավատքը ճիշտ ձևով աճի, ասում է, եթե մանանեխի չա հավատ ունենակ, ասում է, այդ հավատը ավելի մեծանալու է, եթե ասեք այս սարին շարժվի, սարը պիտի շարժվի, ուրեմն ճիշտ հավատքը, սիրելիներ, մենք պետք է դրսևորենք մեր կյանքի մեջ, և ճիշտ հավատքը նաև երևում է մեր վարմունքի մեջ, ասում է, տեղյակ ես իմ համբերատարությանը, սիրուն, համբերությանը, ուրեմն առաքյալը սերը ո՞նց է արել, ասել է խոսքով Տիմոթեոսին, ես քեզ սիրում եմ, ես քեզ սիրում եմ, ոչ, գործնական սեր է ցույց տվել, որովհետև մեկ այլ տեղում տեսնում ենք, ասում է, ես եկա, գիշերները աշխատում էի, ձեր վրա բերդ չեղա, չուզեցի, որ դուք նեղություն կրեք, ես իմ ձեռքերով աշխատեցի, որ հլը ձեր կարիքներն էլ հոգամ, ես է իսկական սերը, մեր հայ ընտանիքների մեջ մեծամասամբ, թեպետ հիմա այդ լավ բաներն էլ է ոնց որ վերանում, ծնողի համար մենք մինչև այս տարիքն էլ էլի երեխա ենք, ծնողը մի լավ բան է էլի, ոնց որ հետը դնի, ուզենա իր երեխուն տա, անի, հա, այս է այդ սերը, որ էլի սրտացավորեն մտածում է երեխեն ես մի բան անես, կամ նույն էլ հակառակը պետք է լինի, երեխեն էլ իր կողմից պետք է ջան քանի ըստ Աստծո խոսքի իր ծնողներին պատվի և իր ծնողների համար հոգ տանի, ասում է, տեղյակ ես իմ հալածանքներին, այսօր ավետարան է քարոզվում, որոշ շակերտավոր քարոզիչներ հայտարարում են, դու որ քրիստոնյա ես, եթե իսկական հավատքի տեր մարդ ես, եթե իսկական քրիստոնյա ես, պետքա քո կյանքի մեջ դժվարություն հալածանք չունենաս, ծայրը է ավետարան, սենց բան գրած չի, առաքյալը Տիմոթեոսին ասում է, դու տեղյակ ես իմ հալածանքներին, առաքյալը շատ հալածանքներ է ունեցել, ու շեշտում է, ինչեր է ունեցել, բացի հալածանքները, չարչարանքներ է ունեցել, ասում է, որոնք ինձ պատահեց Անտիոքում, Իկոնիայում և Լուստրիայում, բոլոր այդ տեղերը, որտեղ գնացել է ավետարան քարոզելու, այդ չարչարանքները իր հավեսի համար չի ունեցել, Հիսուսի անվան համար է եղել չարչարանքները, ուրեմն մեր կյանքի մեջ, երբ որ մենք ավետարան ենք պատմում մարդկանց, վկայում ենք, թեկուզ մարդիկ կդնեն կամ պատվեն կամ սխալ կհասկանան և այլն, հա, եթե մենք Աստծո փառքի համար ենք անում, ասում են, ուրախացեք, երբ իմ անվան համար ձեզ կամբաստանեն, ձեզ վատ-վատ բաներ կասեն ձեր մասին, ասում են, ցնծացեք և ուրախացեք, ուրեմն Աստված թող մեզ զորացնի, որ մենք իրոք թե ուրախության ժամանակ, թե չարչարանքների ժամանակ, ես առաքյալի ինչի այս բաները ասում, ոչ թե գլուխ գովալու, որ մենք, ոնց որ Տիմոթեոսին է ասում սովորի, մենք էլ այսօր իբրև Տիմոթեոսներ սովորենք Պողոս առաքյալից, սիրելիներ, որ մեր կյանքերի մեջ այո հալածանքներ կլինեն, չարչարանքներ կլինեն, ասում է, դու տեսար թե ինչպիսի հալածանքների տոկացի, բայց Տերը ինձ փրկեց այդ բաներից, քարերով խփեցին, սպանեցին, տարան քցեցին, որ գիտեն մեռածա, բայց Աստված կյանք պարգևեց, հելա ոտքի նորից գնաց, քրիստոնյաները եկան, Տերը կանգնած էր, զորացնում էր առաքյալին, որ ինքը ավետարանը քարոզի, այդ նեղությունների մեջ, ինչքան էլ մենք նեղություններ ենք կրում, սիրելիներ, ճիշտ այդ ժամանակ հիշենք, որ Աստված մեզ ավելի մոտ է, մեզ օգնում է, եթե մենք հավատարմորեն ենք կանգնում այդ նեղությունների մեջ, եթե մենք ի տիրոջ պատվիրանը խոսքը պահելով ենք հոժարում այդ նեղությունները կրել, ասում է, ցանկացած նեղություն օրհնություն կվերածվի մեր համար, եթե մենք այդ նեղությունը ընդունենք, որ Աստված է տեղյակ, Աստված է թույլ տվել իմ կյանքում, ես հավատարմորեն կրեմ այս նեղությունը, բայց եթե տրտնջում ենք, եթե ըմբոստանում ենք, այդ նեղությունը ավելի է մեր վրա սաստկանում, սիրելիներ, ասում է, այո, ովքեր ուզում են Աստված պաշտությամբ ապրել, Քրիստոս Հիսուսի մեջ հալածանքներ պիտի կրեն, նայեք, սա առաքյալն է ասում, ասում է, ով ուզում է Աստված պաշտությամբ ապրել, ի՞նչ է Աստված պաշտությունը, ով ուզում է ճիշտ հոգևոր կյանք ապրի, իր կյանքի մեջ պիտի նեղություն ունենա, ստեղ չի գրած այն նեղությունների մասին, որ իմ խելքով է լինում, քրիստոնյաներ կան իրանց խելքով, գնում են մեղքերի մեջ են մտնում, սխալ ընտրություններ են անում, չար քայլեր են անում և այլն, ընգնում են հալածանքների նեղությունների մեջ, ասում են, դե Աստծո փառքի համար եմ չարչարվում, ասում են, դե բապտի նեղություն ունենա, բա ոնց, ստեղ գրված է այն նեղությունների մասին,
ասում է, ովքեր ուզում են ճիշտ Աստված պաշտությամբ ապրել, իրանք անպայման նեղություն են ունենալու։ Կարող է այսօր չունենք, վաղը կունենանք, վաղը չունես, այն մյուս օրը։ Մենք միշտ պետք է պատրաստ, խոնար ապրենք, օրվա հոգսը ինչ կբերի, տիրոջով այդ օրվա հոգսը մենք կարողանանք հաղթարել տիրոջով, սիրելիներ։ Ոչ մեկս ապահովագրված չենք։ Աստված ասում է, ես իմ անձրևը բերում եմ թե մեղավորների և թե արդարների վրա։ Այն ինչ որ անհավատին ա լինում, հավատացյա լինել ա լինում։ Շատ մարդիկ գիտեն, մենք քրիստոնյա ենք դառնում, որ էլ չհիվանդանանք։ Քրիստոնյա ենք դառնում, որ հարուստ լինենք, չգիտեմ, քրիստոնյա ենք դառնում, որ շրջապատ ունենանք, դրա համար չի սիրելիներ։ Քրիստոնյա ենք մենք դառնում նախ Աստծո համար, որ Աստված մեզ հավիտենական կյանք տա, որ փրկություն ունենանք, որ մեր մեղքերը ներում գտնեն, որ մենք մեր ստեղծող արարիչ Աստծուն հանդիպենք, իրանով մեր կյանքի մեջ կյանք ունենանք։ Սա է առաջնայինը։ Մնացած բաները, օրհնությունները Քրիստոսով Աստված մեզ տալիս է։ Ասում է, նախ խնդրեք երկնքի արքայությունը, մնացած ամեն բաները ձեզ կտա Աստված։ Բայց չար և խաբեբա մարդիկ ավելի ու ավելի պիտի խորանան չարության մեջ, մոլորեցնելով և մոլորվելով։ Ամեն ժամանակների մեջ, սիրելիներ, չար ու խաբեբաներ կան, ամեն ժամանակների մեջ։ Ատեն ժամանակ չկա, որ չար մարդիկ չլինեն, խաբեբա մարդիկ չլինեն։ Հիսուսի ժամանակներից սկսած, մինչև էդ էլ, դրանից հետո էլ, մենք այս բանը հստակ պետք է իմանանք, բայց շատ կարևոր է, որ մենք չհայտնվենք այդ չար ու այդ խաբեբա մարդկանց շարքում։ Ասում է, դա պիտի մեկը լիներ, չէ՞ որ Հիսուսին մատներ։ Է, հա, ով ուզում է լինի, եղբայր, ես ու դու արի չլինենք։ Ընդեղ չի գրած, որ ես ու դու լինենք։ Ասում է, վայ մատնողին, ինչի ես դու ուզում գնաս, այդ վային արժանանաս։ Ինչի չես ուզում, որ ասեմ, արի իմ օրհնյալ հավատարիմ ծառա, բայց սրան ինչի չենք ուզում արժանանանք։ Ուրեմն ընտրությունը մերն է, մենք պետք է շատ ուշադիր լինենք, և այսօր էլ տեսնում եք եկեղեցու մեջ, ինչքան չար մարդիկ կան, ոտնձգություններ կարան անեն, չար բաներ խոսան, ասում է, նրանք ոչ միայն, ասում է, խաբեբա մարդիկ են, պիտի խաբեն, մոլորեցնեն, այլ ասում է, իրանք էլ պիտի մոլորվեն, իրանք էլ պիտի մոլորվեն։ Եկեղեցու պատմության մեջ, որ նայում ենք, օրինակ Նեստորը, Մակեդոնը, բանը, Այրոսը, սրանք հսկա դիտան եկեղեցու մեջ եպիսկոպոս, բարձր դիրքեր ունեցող մարդիկ են եղել։ Դու պատկերացրեք, այդ մարդիկ խոտորվեցին, ընկան։ Աստծո խոսքը ասում է, Դեմասը աշխարհը սիրեց, աշխարհ գնաց։ Առաքյալների նման այդ կարգի մեկն ա եղել Դեմասը, ստից մարդ չի եղել իմ ու ձեր նման, շատ մեծ պաշտոնով մեկն ա եղել, և ասում է, աշխարհը ընտրեց, գնաց աշխարհ։ Մենք ով ենք, սիրելիներ, այսօր։ Այսօր մենք ով ենք, որ չխոնարվենք Աստծո առաջ, որովհետև եթե չխոնարվենք, կհպարտանանք ու կընկնենք չարի բախչեն, կոպիտ ասած։ Մենք պետք է խոնարվենք, մենք մեր մեղքերի համար սկանք Աստծո առաջ, մենք աղոթենք Տիրոջը, որ Աստված Աստծո ձեռքերի մեջ մնանք խոնար գործիքներ, որ ինքը իր կամքի ամեմատ օգտագործի մեզ։ Եվ եկեղեցու հայրերից մեծ չենք, սիրելիներ։ Եկեղեցու հայրերը խոնարությամբ, ճգնություններով, մարդիկ իրանց արժանի չէին համարում ինչ-որ բանի, բայց մենք այսօր քծված ասում ենք, այո, մենք արժանի ենք ամեն ինչի, բա խոնարություն ուր մնաց։ Ասում է, ով որ իրան բարձացնի, կխոնարվի, բայց ով որ իրան խոնարեցնի, Աստված է այդ մարդուն բարձացնելու։ Ուրեմն մենք զգուշ լինենք, ամեն ժամանակներում չար մոլորեցնող մարդիկ լինելու են, մենք չխաբվենք։ Որպեսի չխաբվենք, ի՞նչ է մեզ հարկավոր, նայեք առաքյալ ի՞նչ ասում։ Սակայն դու հարատևիր այն բաների մեջ, որ սովորեցիր և հավատացիր իմանալով, թե ումից սովորեցիր։ Ինչի այս բանը շեշտում ումից, որովհետև շատ կարևոր է Հիսուսի կողքը կանգնած առաքյալները, Հիսուսի ուսուցումը, խոսքերը, ավետարանը անխարդախ վերցրեցին ու փոխանցեցին իրանց հաջորդներին։ Եվ նույն առաքյալը ասում է,
ինչ որ լսեցիր ինձանից, փոխանցիր հավատարի մարդկանց։ Շատ կարևոր է աշակերտի համար այս հավատարմությունը, որ ոնց տեսավ, ոնց լսեց, այդպես էլ փոխանցի։ Այսօր ավետարանը, Աստծո խոսքը, Աստված եկեղեցու միջոցով վերել մեր ձեռքն է տվել։ Եվ մենք ենք այսօր այդ փոխանցողները, նայենք մեր կողքերը, ովքեր են այդ հավատարի մարդկանց փոխանցեն։ Ոչ թե այն մարդկանց, որոնք այդ խոսքը կվերցնեն ու կոչնչացնեն կամ կվերցնեն, կվնասեն իրանց, այլ հավատարի մարդկանց, որ իրենք էլ իրենց հերթին կարողանան փոխանցեն ուրիշներին։ Եվ որպեսի ես խաբեբաներից, մոլորեստողներից զգուշ լինենք, տեսեք առաքյալի ինչ ասում։ Նաև մանկուց գիտես Սուրբ Գիրքը, որոնք կարող է իմաստուն դարձնել քեզ փրկության համար այն հավատի միջոցով, որ Քրիստոս Հիսուսի մեջ է։ Որպեսի չխաբվենք, չմոլորվենք, ասում ա Սուրբ Գիրքը լավ ա պետք իմանալ։ Սուրբ Գիրքը լավ իմանալ, գիտենալ, սա խելքի հարց չի։ Գիտենալ, կյանքում գործադրել, ասում ա մանկուց դու Սուրբ Գիրքը գիտես։ Դրա համար սիրելի քույրեր, եղբայրներ, եւս մեկ անգամ ահա Տիրոջ խոսքը մեզ կոչ ա անում, որ մենք մանկուց մեր երեխեքին Տիրոջ խոսքի մեջ աճեցնենք։ Այսօր աշխարհի մեջ մտածում են, որ եթե երեխեն Աստծո խոս լսի, Աստծո խոս կարդա, խեղճ կմեծանա, կասեն հավատացյալ, ձեռք կառնեն։ Էդից ծնողն է սխալ ընկալում ու ծնողը սխալ երեխուն բացատրում է, որ երեխեն հասկանա, որ տիրոջ խոսքը սովորելը դա ամենամեծ պատիվն է, քան թե iPhone 7-ը։ Աստծո խոսքը ավելի լավ է իր ձեռքի մեջ ունենալ, քան թե iPhone 7-ը, որովհետև կյանքում ապրելու է անենց, ոչ թե իր iPhone 7-ն է իրան բժշկելու, այլ Աստծո խոսքը։ Մենք այս բաները մոռանում ենք, մեր երեխեքի մեջ ընենց դնենք, ընենց մատուցենք, որ երեխեն սիրի հասկանա, որ սա է իր կյանքի մեջ պահողը, Աստծո խոսքն է։ Մենք գիտենք, մանկական ճամբարներ ենք անում, ինչի համար, հենց այս բանը գրգռելու համար, որ երեխեն այդ ճամբարից հետո գնա տուն, սիրի Աստծո խոսքը, իր ծնողների հետ, ծնողների, ընկերների հետ սկսի Աստծո խոսքը կարդալ, իր կյանքի մեջ դառնա կարևոր մի մասնիկ Տիրոջ խոսքը։ Ինչի համար ա, որովհետև Տիմոթեոսին ասում այդ Սուրբ Գիրքը նա եղել, մանկուց որ գիտես, որոնք քեզ ասում ա իմաստուն են դարձրել, իմաստուն։ Մենք ասում ենք, տենասս մեր երեխեքը խեն, այսքան միամիտ, ինչի չեն հասկանում, ինչի են ափրցփր խոսում, ոչ աչը գիտեն, ոչ ձախը։ Երբ մենք Տիրոջ խոսքով մեր երեխեքին կրթեցինք, որ մեր երեխեն էլ չհասկանա ծնողին լսելը որնա, ծնողին օգնելը որնա, որտեղ բերանը բացի, որտեղ չբացի, որտեղ լսի, որտեղ չլսի։ Մեծերից ա գալիս։ Երեխեն, որ ծնվում ա, հանձնվում ա մեծերի ձեռքը։ Մեծերը ոնց մատուցեն, ինչ դնեն այդ երեխեքի մեջ, ինչ տեսնեն, այդ երեխեն հետև սովորելու է։ Մի աշակերտ ունեմ, ծնողի հետ գալիս է պարապունքի, հերը կանգնում է երեխում, ծխում է երեխում, բայց բերում է պարապունքի։ Ես էլ կատակով այդ երեխուն ասում եմ, այդ տղա չես կարում, այնց հանես պապան չծխի էլ, պապային հանես պարապասնես չծխի եւ այլն։ Հիմա այդ ծնողը ոնց է այդ երեխուն ասելու, տղա ջան, փորձվես ծխես, երբ որ ամեն օր այդ երեխու աչքի առաջ ինքն է ծխում։ Մի հատ փոքրիկ օրինակ եմ ուղակի պատմում, բա պատկերացրեք մեծ բաները։ Այս վերջերս մի աղջիկ երեխու ծնողի հետ խոսացինք, հանդիպեցի, զրուցեցինք, այս երեխեն 11 տարեկան աղջիկ է, ուրեմն սենց լրկված վիճակ, քարացած, ոնց որ սենց սառած լինի, վախեցած։ Ասեցի, կարակ գակ եկեղեցի, որ տանենք աղոթք անենք այս երեխու համար։ Վերջը բերել էր այդ ծնողը, հետո այս ծնողին առանձին ասի, եղբայր, այս խի է այս երեխեն սենց, կներես, կարող ա բաժանված է, կարող ա, հա, ասեց շատ կոպիտ, ինչ իմանամ, ինչ վեճեր են արա երեխեքի աչքի առաջ, տվե այդ երեխեքի աչքի առաջ, որ այդ երեխեն վախից լրկվել ա, քարացել ա, ստրեսների մեջ, գիշերը չի կարում քնի, ասի կներես, հնարավոր ա կնոջդ հետ էլ հանդիպենք, միգուցե միանաք, բան, չէ, ասեց, ինքը ուզենա, ես չեմ ուզենալու միանամ, բան, կնիկը արտասաման, ինքը ստեղ այդ երեխու հետ, ծանր վիճակ, դե ինչ անես, լավ, ասեք, ինչ անես։ Երբ որ մենք փոքր տարիքից վնասում ենք, ջարդում ենք, հետո ասում ենք, ինչի՞ իմ երեխու հետ սենց եղավ, բա որտեվ պետք ա ուշադիր լինել,
Բայց երեխեն ինչով է մեղավոր ծնողի կներեք անիմաստ արարքների համար այս երեխեքը տուժվում են։ Ինչքան այդպես երեխեք անտեր ու դուս փողոցներն են հայտնվում, մանկատներում են հայտնվում, ծնողների քմահաճության պատճառով, ծնողների Աստծո առաջ չխոնարհվելու պատճառով։ Եվ Տիմոթեոսին ասում է. Դու ամբողջ գիրքը ասում է Աստծո շունչն է եւ օգտակար է վարդապետության հանդիմանելու, ուղղելու եւ արդարությամբ խրատելու համար, որպեսզի Աստծո մարդը կատարյալ լինի ամեն բարի գործերի համար պատրաստված։ Նայեք, Սուրբ գիրքը դա մեր համար շատ կարեւոր է։ Հիշեք, որ Աստված այս խոսքը տվել է մեզ, գրավոր անփոփոխ Աստծո խոսքը տրվել է մեզ, որ մենք այս խոսքով սնվենք, եւ Սուրբ գիրքը ի՞նչ է միտեղ ասում։ Սա հացը, հաց, հոգու հացն է։ Սուրբ գիրքը ի՞նչն է, մեր հայելին է։ Նայում ենք Աստծո խոսքի մեջ, մեր ծուր մրտիկ տեղերն ենք տեսնում, մեր կեղտոտ տեղերն ենք տեսնում, որ մաքրենք։ Սուրբ գիրքը նաեւ մեր աչքերին ենք դնում Աստված հերուներն է, ցույց տալիս հերադիտակի նման։ Աստծո խոսքը կարդում ենք, մենք գիտենք ինչեր կարա լինի, որովհետև Աստված հայտնում է իր զավակներին։ Աստծո խոսքը կարդում ենք, մեզ իմաստուն է դարձնում, մեր միտքն է մարզվում, մեր խելքը ասում է, չգիտեք, որ դուք Քրիստոսի միտք ունեք։ Հլը նայեք ինձ, ինչ մեծ պատվի է մեզ արժանացնում Աստված, եթե մենք այդ խոսքը պահում ենք մեր մտքում և մեր սրտում։ Ուրեմն Տերը թող զորացնի մեր սիրելիներ, որ մենք կարողանանք առաքյալը, ոնց որ այսօր իր կյանքի օրինակը դնում է Տիմոթեոսի առաջ և ասում է ինձանից սովորի, այսօր մենք սովորենք այդ նույն առաքյալներից, գնանք աղբյուրից սնվենք, այն աղբյուրից, որ առաքյալները Հիսուսից վերցրեցին, պահեցին ու կյանքի գնով, չարչարվելով, տարապելով, հալածվելով փոխանցեցին։ Եվ վերջի բանը, սիրելիներ, գիտեք որն է քրիստոնեական եկեղեցու ֆունկցիան, էությունը, եկեղեցու ֆունկցիան, գիտեք որն է, երեք կարևոր բաների մեջ է կայանում։ Եկեղեցու ֆունկցիան Քրիստոսից վերցնել բարի լուրը, ավետարանը, խոսքը, իրա մեջ պահել, կրել ու փոխանցել։ Մենք էլ որպես Աստծո Սուրբ Հոգու կենդանի տաճարներ, մենք էլ նույն բանը պետք է անենք։ Այն օրվանից, որ հանդիպեցինք այդ Աստծուն, իրանից սովորենք, այդ սովորածը մեր կյանքի մեջ գործադրենք և այդ գործադրածը փոխանցենք մեր հաջորդ սերունդների։ Սա է եկեղեցու ֆունկցիա։ Եկեղեցու ամենակարևոր դերն ու նշանակությունը սա է, որ հիվանդները, անաստվածները գան եկեղեցու մեջ բժշկություն գտնեն, իրանց հոգին խաղաղվի, հանդարտվի, բսկտված, աշխարից փոքրտված, ծեծկրտված այդ հոգիները մենակ Աստծով կարան բժշկվեն։ Ուրիշ ոչ մի զորություն, բժիշկ աշխարհում գոյություն չունի։ Տերը թող մեր հոգիներն էլ բժշկի, մեր սրտերն էլ, մեր մարմիններն էլ, և Աստված թող մեր եկեղեցին առողջացնի, կենթանացնի և այս սակած բոլոր խնդիրները իր կամքի համաձայն թող լուծում շնորի։ Փառք մեր Տիրոջը հիմա և հավիտյաններում, ամեն։